I was supporting Bernie Sanders. Bernie was the only real candidate. Keep talking. Calm down. Bernie was the only real candidate in the U.S. election, in the U.S. presidential election, as far as I'm concerned. But he didn't make it to the top tier of the Democratic ticket. He got messed over by a very horrible, corrupt Democratic leadership by the Democratic Party. So the choice was between Hillary Clinton, whom I didn't like, and Donald Trump, who I didn't like more. So, you know, sometimes you're not inspired by the people that you vote for. Sometimes you have to vote defensively, unfortunately. It's really not inspiring to do that. I understand that. There's apathy partially because of that as well. There's a personality issue, you know, in a lot of people. I've heard, these are things I'm hearing from Armenia, I'm hearing it from you guys, you know. But that is no reason not to vote. You know, if you have to vote for someone who you think has some of the issues and in the future can be better, do that. I voted for Hillary Clinton holding my nose because I didn't like her. But I did it because I didn't want my vote not to go for her and Trump have more of a vote. Asshole won anyway. Ապարբերությունը, որը որ իրական գոյությունների եւ օրենային հայաստանի չի եւ անհատական օրենային հայաստանի չի որտեղ է նա, այլ աշխարհում մեկ դա գոյությունների եւ օրինակ դերում ամերիկյան գոյությունների, որ դիզայնը տալիս էր տեխնատուի, ով ավելի քան լավագույններ համարում ըստ իրեն բոլոր մյուս տեխնատուների ամերիկյան գոյությունների ժամանակ, բայց անգամ դեմոկրատների ցանկի լավագույնների առաջինների դաշտում ինքը դեռ չգտա. Եվ իշխանությունը կառավարումը դրվեց ամենա փչացած կառավարման մեխանիզմի դրվեց։ Ես կաննել էի երկու ուղղության արդյունք, մեկը հիմնականում չէի համանում և մյուսը Թրամփին առավել երբ չէի համանում։ Եվ երբեմն հասկանում եմ, որ դա ոգևորվածություն չի ներշնչում, որպեսզի ընտրողը գնա և ընտրի տեխնատուներից որևէ մեկին, բայց սա ինչ-որտեղ ինձ կողմից պաշտպանողական քվարկություն էր, այսինքն ինքս իմ ձայնը պաշտպանելու քվարկություն էր, որը կատարեցի։ Եվ թող տեխնատուների նկատմամբ որևէ համակրանք չունենալը պատճառ չհանդիսանա քվարկության չգնալու։ Դուք կարող եք ընտրել այն տեխնատուին, ում մեջ որ տեսնում եք գոնե ինչ-որ չափով ձեր արժեքների, բնակվում է գոնե ինչ-որ չափով ձեր արժեքները, և գոնե հիշում եք, որ հետագայում հնարավոր է և այդ տեխնատուի մեջ բարելավում տեսնել։ Ես Հիլերին ընտրել եմ քիչ սպռնելով և հարավես առանց ցանկություն ունենալու ընտրելու, բայց դա արել եմ, որովհետև չգնալը առավել ևս սխալ էի համարում, և համարում էի, որ չգնալով ես ինձ մեկ ձայնով ավելացնեմ եմ Թրամփի ձայնին։ Հայտոն, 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 հայտոն